Եթե գնանք Հայաստանի ցանկացած գյուղը, թեկուզ ամենահեռավորը, ու հարցնենք, թե ով է Գագիկ Ծառուկյանը, ի՞նչ եք կարծում, ի՞նչ կպատասխանեն։ Մեծահարուստ գործարար, թե ազգային ժողովի պատգամավոր։ Ամեն դեպքում արտախորհրդարանական մի կուսակցություն հանկարծ պարզել է, որ պարոն Գագիկ Ծառուկյանը զբաղվում է ձեռնարկատիրությամբ, ինչի սահմանադրական իրավունքը նա չունի, քանի որ ազգային ժողովի պատգամավոր է։ Սա պարզելուց հետո այս կուսակցությունը դիմել է ազգային ժողովի ղեկավարությանը, որպիսի Ծառուկյանին պատգամավորական մանդատից զրկելու գործընթաց սկսվի։ Կարծում եմ, որ եթե պարոն Ծառուկյանը չհայտարարեր, որ պատրաստ է Արարատ ցեմենտը նվիրել, այս կուսակցությունը այդպես էլ չէր իմանա, որ Արարատ ցեմենտը Ծառուկյանինն է, ու հետևաբար չէր հասկանա, որ ԲՀԿ ղեկավարը ձեռնարկատեր է։ Պատահական չէ, որ կուսակցությունը Ծառուկյանի դեմ արշավ սկսեց հենց ցեմենտի պատմությունից հետո։ Բայց աբսուրդը այն է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որը Ծառուկյանից փաստաթղթեր է ստացել, որպեսի Հայաստանի ամենաբարգավաճ մարդը պատգամավորի թեկնածու գրանցվի, ընտրությունների արդյունքում նրան պատգամավորի մանդատ է տվել, ինչը նշանակում է, որ կամ պարոն Ծառուկյանը ձեռնարկատեր չէ, կամ վերջին 1 տարում է դարձել, կամ էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովը խախտել է Հայաստանի սահմանադրությունը, պատգամավորի մանդատ շնորելով փաստացի ձեռնարկատիրությամբ զբաղվող մարդուն։ Եվ ուրեմն, ինչու այն կուսակցությունը, որը ուզում է Ծառուկյանին զրկել մանդատից, չի ուզում, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ղեկավարությունը պատասխանատվության ենթարկվի։ Այսինքն, սա պայքար է հանուն սահմանադրության, թե ընդդեմ Ծառուկյանի։ Բարդ հարց է, բայց ավելի բարդ բան կա. Գագիկ Ծառուկյանը օլիգարխ է։ Ազգային ժողովի փոխնախագահ Վահե Էնֆիադյանն օրինակ վստահեցնում է, որ ոչ, շեշտելով, պարոն Ծառուկյանը ընդամենը խոշոր գործարար է։ Իդեպ, բոլորովին վերջերս վարչապետ Փաշինյանը նույնպես հայտարարեց, որ Հայաստանում օլիգարխներ չկան 1, պարոն Ծառուկյանն էլ խոշոր գործարար է 2։ Դե եթե Փաշինյանն է այսպես ասում, առանձին կուսակցությունը ի՞նչ է ուզում, այն էլ արտախորհրդարանական։ Այլ հարց է խոսքի ու գործի տարբերությունը։ Ծառուկյանը, օրինակ, այդ թվում Աստծու ցավը տանելով, բազմիցս հայտարարել է, որ իր դեպքում խոսքն ու գործը նույն բաներն են, բայց այ իշխանության պարագայում սա հստակ չէ։ Շատ հնարավոր է, որ իշխանությունը Ծառուկյանի մասին մի բան ասի, բոլորովին այլ բան անի, օրինակ Ծառուկյանի մասին, ընդ որում նայած երբ, օրինակ անցյալ տարվա ապրիլ-մայիսին հնարավոր է Ծառուկյանը օլիգարխ չլինի, բայց այս տարվա ապրիլ-մայիսին հանկարծ պարզվի, որ Հայաստանում թիվ 1 օլիգարխն է։ Քաղաքականությունը, իսկ դրանից դուրս լույսը խավարի մեջ ընկնում է։